Աստվածօգնական հայր սուրբ։ Հայր սուրբ դատավորի կիրակի խորհուրդը, աղոթքի խորհուրդն է, որով ուղեկցվում է ամբողջ պահոց շրջանը։ Եվ այրի կնոջ օրինակով մենք բոլորս համոզվում ենք, որ անձանց իր աղոթքը անպայման իր օրհնավեր պտուղները պիտի տա։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ քաղաքը մարդն է, դատավորը ասում է միտքն է, այրի կինը հոգին է, իսկ ոսոխը թշնամին մարմինն է, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, թե մարմինս հոգուս հակառակն է կամենում, հոգիս մարմնիս հակառակը։ Ճիշտ այսպես էլ մեր կառուցվածքի մեջ իբրև քաղաք, միտքը ղեկավարը, կառավարը, դատավորն է, այրին, որ այրիացել է Քրիստոսից հոգին է, որտեղ մենք Քրիստոսի հարս ենք կոչում, Քրիստոս փեսա է կոչում, բայց երբ որ մենք մեղքերով հեռանում ենք Տիրոջից, կարծես հոգին այրիանում է, Քրիստոսին կորցնում է, եւ այդ պատճառով ոսոխը թշնամին անընդհատ նեղելով այրի կինը դիմում է դատավորին։ Ինչպես է դիմում դատավորին? Խշմտանքով, այսինքն դիմում է եւ խնդրում է, որ իր ոսոխի դեմ դատը տեսնի, խիղճ անընդհատ անջում է, ասում է ճիշտ արա բաժինը, ճիշտ բաժանիր հոգու բաժինը տու, հոգուն մարմինը մարմնին, ոչ թե հոգու բաժինը խլիր եւ մարմին տու, այսինքն պահք պահիր աղոթք արա, ողորմություն տուր աղքատներին եւ ոչ թե միայն կեր խմիր քեֆեր արա, մեղքեր գործիր, այդպես հոգին այրիանում է եւ խնդրում է, որ դատավորը, որ անիրավ դատավոր է, այսինքն Աստծուց չի վախենում, մարդկանց չի ամաչում, որովհետև Աստծուց չի վախենում, որովհետև Աստված իրեն այնպես է ստեղծել, որ ինքնիշխան կառավար է։ Մարդկանցից էլ չի ամաչում, որովհետև մարդիկ իրեն չեն տեսնում, ինքն էլ Աստծուն չի տեսնում, եւ այդպես դատավոր, անիրավ դատավորը երկարացքում էր այդ դատը, չէր ուզում տեսնել, բայց ի վերջո խղճի խայթերի ճշման տակ վերջապես որոշում է դատը տեսնել եւ հոգու բաժինը հոգուն տալ, մարմնի բաժինը մարմին տալ, եւ այդ պահի սկսած արդեն իսկ խաղաղություն է տիրում։ Ճիշտ այդպես էլ մենք պետք է մեր հոգու եւ մարմնի ներդաշնակությունը միշտ պահենք աղոթքով, հատկապես այս պահքի շրջանին, որպեսզի կարողանանք Աստծո առջև կանգնելիս արդարանալ։ Հայր Սուրբ եւ հետո գալիս է երկրորդ Գալստյան Կիրակին, այսինքն Քրիստոս առաջին անգամ ֆիզիկապես եկավ աշխարհ եւ երկրորդ անգամ եկավ վերցնելու մարդկության մեղքերը, իր արյան փրկագնեց մեր մեղքերը, մեր բոլորիս մեղքերը, եւ երկրորդ անգամ գալու է դատելու ողջերին եւ մեռածներին, եւ դատելու է արդար դատով։ Նա ինքը հնարավորություն տվեց իրենով մեզ փրկելու, եւ մենք նորից ապաշնոր կգտնվենք, եթե չկատարենք նրա պատվիրանները։ Եվ երկրորդ Գալուստը դարձյալ իմ կարծիքով, որը նկարագրվում է հայտնության գրքում, թերևս ավելի մատչելի, ավելի նաև խորհրդավոր, այդուհանդերձ ինձ թվում է, էլի այստեղ կան հակասական պահեր, ես չգիտեմ, արդյոք ներկա է Սուրբ Երրորդությունը դատաստանի ժամանակ, թե ես միշտ մտածում եմ, որ Սուրբ Հոգին, որը մի անգամ հրի տեսքով եկել, մի անգամ աղավնու տեսքով, ինձ թվում է աշխարհի ավարտին անպայման պետք է լինի, պետք է ամբողջանա Սուրբ Երրորդությունը եւ Հայր Սուրբ, ես գոնե Հայրը որդին եւ Սուրբ Հոգին որդին բազմում է դատողական աթոռին եւ բոլոր մարդիկ հարություն են առում մեռելներից, կանգնում են Աստծո դատաստանի առջեւ, յուրաքանչյուր մարդ պատասխան է տալի իր կատարած գործերի համար, իր արածների համար։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ մարդը ինքն իր մեջ դատաստան ունի, այսինքն արդեն իսկ իր խղճի ձայնով, իր մտքի քննությամբ կատարվում է ինքնադատաստանը, բայց երբ որ մարդը այդ խղճի ձայնին չի լսում, ինքնադատաստանին իրեն չի ենթարկում, չի ինքնախարազանում, իր մեղքերը չի գիտակցում, չի զղջում, չի ապաշխարում, չի հրաժարվում, այն ժամանակ մնում է ահեղ դատաստան Աստվածային։ Եվ այս երկուսն էլ Տիրոջ երկու գալուստներն են խորհրդանշում, առաջին գալուստյան խորհուրդն էր մարդկանց փրկությունը եւ ապաշխարությունը, այսինքն Քրիստոս ասաց ապաշխարեցեք, մոտեցել է երկնքի արքայությունը, ոչ թե եկել է, այլ մոտեցել է։ Ինքը Քրիստոս հենց երկնքի արքայությունն էր, բայց ամբողջական երկնքի արքայությունը Քրիստոսի երկրորդ գալուստին կլինի։ Եվ ով այս աշխարհում, այս կյանքում ապաշխարում է, պատրաստվում է Տիրոջ գալուստին, ապա ահեղ դատաստանի ժամանակ կարդարանա, կփրկվի եւ կմտնի երկնքի արքայություն։ Իսկ ով ահեղ դատաստանի ժամանակ չպատրաստվի, չապաշխարի, ապա կդատապարտվի հավիտենական տանջանք։
ծաղկազարդը, երբ որ մարդիկ դիմավորում են նրան եկեղեցու մոտ, ովսանաներ են կանչում, ինձ թվում է դրանք փրկված մարդիկ են, ովքեր պարզերես դուրս են եկել տիրոջն ընդառաջ եւ Տերը գոհ իր կատարածից, իր գործնեությունից, առաքելությունից ի վերջո եկել է ընդունելու իր որդիներին։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ ծաղկազարդը խորհրդանշում է տիրոջ մուտքը վերին Երուսաղեմ։ Մենք ունենք նաև երկրորդ ծաղկազարդի տոն, որ այս առաջին ծաղկազարդի ավելի հոգեղեն, ավելի երկրորդ օրինակն է։ Ասում է Տերը նստած աղանակի վրա, նրանց առջևից ետևից գնում են մարդիկ, առաքյալները, և դրանք խորհրդանշում են, որ Քրիստոսից առաջ եկան մարգարեները, Քրիստոսից հետո քարոզեցին առաքյալները, և այդպես առաքյալների ու մարգարեների դասերով Տերը այս անգամ ոչ թե աղանակի վրա նստած, այսինքն երկրորդ գալուստին, այլ սրոբեական աթոռ եւ կարքի վրա նստած կմտնի վերին Երուսաղեմ, եւ դռները նրա առջև կբացվեն օֆսաննաներով, օշնություններով, փառաբանություններով։ Այսինքն սա երկրորդ գալստյան մի խորհուրդն է՝ տիրոջ մուտքը վերին Երուսաղեմ, սա երկրային Երուսաղեմը, նաեւ երկնային Երուսաղեմ, վերին Երուսաղեմ, եւ այդպես, քանի որ Քրիստոսի հարության խորհրդին ենք նախապատրաստում, դեպ ծաղկազարդին հաջորդում է զատիկը, արդեն իսկ դիմավորում ենք տիրոջը Երուսաղեմում, որպեսզի հետագայում նաև տոնախմբենք Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Հայր Սուրբ, կարող ենք ասել, որ մեծ պահքի շրջանը սկսած բարեկենդանից ճամփորդություն է, կամ ավելի ճիշտ հավանաբար ուխտագնացություն է դեպի զատիկ։ Այո, մեր ամբողջ կյանքի ընթացքն է խորհրդանշում, քանի որ մենք Ադամի հետ մտանք դրախտ, վայելեցին դրախտային պտուղները, անուհետև Ադամի հետ արտաքսվեցինք Երուսաղեմից, վերին Երուսաղեմից, դրախտից, եւ այս աշխարհի դառնությունը, վիշտը, ցավը, հեծությունները կրելով, մեր գործած սխալների համար զղջալով, ապաշխարելով մտանք Երուսաղեմ, այսինքն Սուրբ Եկեղեցի, որից հետո Քրիստոսի հառությամբ, համընդհանուր մարդկության հառությամբ, եթե արժանանանք, ապա կմտնենք նաև վերին Երուսաղեմ, երկինքի արքայից։ Հայր Սուրբ, այս ողջ շրջանում մեզ տրված է հնարավորություն մեղմել կամ կարճել զվարճությունները կյանքի կենցաղի հետ կապված։ Սա նաև հնարավորություն է հոգու պահքի, սա հնարավորություն է լեզվի պահքի։ Մի խոսքով, բոլոր պահքերը կարծես այս շրջանի համար տիպական են, բայց մենք ունենք ի վերջո մի խորախորուրդ, որը հատուկ է մեծ պահքի շրջանին։ Տաթևացին ասում է, ինչ օգուտ, երբ կենդանում իսկ չեն ուտում, մարդում իս են ուտում։ Ենթադրենք, մենք չկարողացանք պահք պահել, այսինքն հրաժարվել համադամ կերակուրներից, բայց մենք հոգով գուցե կարողացանք հաղթահարել պահքը, կամ գուցե լեզվով կարողացանք հաղթահարել պահքը։ Ի վերջո, ո՞րն է մեծի պահոց շրջանի խորախորուրդը։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ երկու տեսակի կա պահք, մարմնի պահք և հոգու պահք։ Հոգու պահքը այն է, որ հրաժարվում ենք ամեն տեսակի մեղքերից, հոգու պահքը մենք միշտ պետք է պահենք, ոչ միայն մեծի պահոց շրջանը, այլ ընդհանրապես մեղքերից պետք է հրաժարվենք, ձգտենք մեղքեր չգործել։ Մարմնի պահքը եկեղեցու սահմանված օրերին պետք է պահենք, պահքից ազատված են մանուկները, ծերերը և հիվանդները։ Իսկ բոլոր մեզ քրիստոնյաները պետք է պահեն պահքերը, եթե ուզում են, եթե հույս ունեն, ակնկալում են, փափագում են մտնել երկնքի արքայություն, ապա պետք է անպայման պահքերը պահեն։ Այլապես ինչ ապաշխարություն առանց պահքի, առանց աղոթքի, մնացածը թերի է լինում։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում են, 40 օր պահքը առանց խոստովանության հավասար է 1 օր պահքի խոստովանությամբ։ Աստված օգնական Հայր Սուրբ։ Thank you.
Մեր բանակը պաշտպանեց մեր երկինը, հուշքու հարված տվեց հանրապետին, բայց մեզ համար ամեն մի կորուստ շատ ցավալի եւ փոքր է։ Այո, նրանք բոլորը դարձան նահանգ, եկեղեցու կանոններ, ով զոհաբերում է կյանքը հայրենիք համար սուրբի պսակ է ստանում։ Այո, այսօր մեր կողքին չէ, բայց երկրքում միացել են հրեշտակների եւ սրբերի դասին եւ այնտեղ իրենց աղոթքով մեզ ավելեն հզորացնում։ Պաստված օրդնելով օրդնի հայոց հայրենիքը, Հայաստանը հանրապետություն։ Ժողովրդս եւ բանակս հայոց, եկեղեցիս եւ ներկայացած առաջին ժողովրդս, ընդ հողայա ծուրտ եւ պատվական խաչիկոտի խաղությանը, պահյա եւ պահպանյա զմեզ ամենեսյանս, ադավելյա սուրբ եւ պատվական խաչիկոտի խաղության, հարգյա եւ ազատյա հերեմելի եւ անելու չնայած, եւ արժանավորել գողության փառավորել, սկեզ, ընդ հոր, ես սուրբ հոգուիտ, այժմ եւ միշտ եւ անիտյանս հարգելից, ամեն։ Աստված բայու պահպանի մեր հայրենիքն ու բանակը։ Ամեն, ամեն։ Ապրումները շատ-շատ են, պատգամն էլ ապրիլյան տղերքի են էր, որ բանակը ավելի պետք է հզորանա, ավելի պետք է շահագրգրված լինի, որ այսի բաները չկրկնվեն, ու ամենակարևորը են, որ միշտ պետք է համարձակ լինել ապրիլյան զոհերը, հենց մեկը Ռոբերտ Աբաջանի քաջուցը պատմեց, որ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի սահմանները միշտ պին մնան։ Ապրիլյան տղերքի համար շատ բան կա ասել, ուղղակի բարերը ապրիլից հետո ցանկությունը մեծ էր ծառայության եւ իմ ընկերական շրջապատում եւ բոլորի մտքում էր դա, որ ծառայությունը շարունակվի, ծառայության մեջ ընդգրկված լինեն ոչ թե պարտադիր կերպով, այլ իրենց ցանկությամբ։ Բոլորը եւ տեսանք եւ ապրիլյան դեպքերից հետո վերադարձան, սկսեցին իրենց ծառայությունը տանել։ Ապրիլը արեց իր գործը, էլի պատերազմը ճիշտ է, շատ վատ բան է, բայց հայության մեջ, երիտասարդության մեջ արթնացրեց այն հույսը, որ բոլորը գան ծառայեն։ Այդ ամենը շատ ազդեցիկ է բոլորի համար։ Իմ հայրն էլ ծառայել է Արցախում, կռվել է 98-94 թվականներին, ինքն էլ միշտ ասում էր, որ ծառայությունը իսկական տղամարդու համար է։ Ճիշտ է, Քրիստոսի ամենամեծ պատվիրաններից մեկը՝ սիրիր ընկերոջդ քո անձի պես, և սա կարծես ասված է հենց զինվորականների համար, երբ որ ծնողներից հեռու, հարազատներից, բարեկամներից, զինծառայեկից ընկերներով իրար և ծնողներ եք և թև թիկունք եք, ընկերասիրության դերը բանակում ճիշտ է ասված, սիրիր ընկերոջդ քո անձի պես։ Անպայման բանակում պարտադիր պայման է, քանի որ այդքան դժվարություն տենալով ծառայության մեջ ակամա դառնում ես ընկերներ գործարակիցների հետ, ամեն մեկն էլ յուրովի է իր ընտանիքից դուրս եկած, բայց ծնողների պակաս կարոտը ներառում է հենց ընկերասիրությունը։ Ընկերասիրությունն է, որ հենց պահում է պատերազմի ժամանակ, որպեսզի իրանք միասին ունեն, իրանք հակահարվածը լավ լինի եւ ապահովեն առաջնագիծը, նաեւ հաղթանակը, նաեւ ծնողների, մեր քույրերի, մայրերի խաղաղությունը։ Մտածելով այն պատվիրանի մասին, որ տվել է Քրիստոս, մենք տեսնում ենք, որ մեր պատմության ամբողջ ընթացքում, որտեղ որ ունեցել ենք հաղթանակներ, հիմքը եղել է այս պատվիրանը, որի վրա էլ կառուցվում է ազգի, զորքի եւ բանակի միասնությունը, որտեղ որ եղել են դավաճանություններ, տեսել ենք, որ երկիր ունեցել է կորուստներ թե տարածքային եւ թե բարոյական դաշտի մեջ, եւ մեր այս նորօրյա պատմության մեջ ապրիլյան
պատերազմի ընթացքում տեսանք ինչպիսի անznվիրության օրինակներ եղան, երբ որ զինվորը չէր ցանկանում թողնել իր հրամանատարին, թեկուզ նա հրամայել էր նահանջել, սակայն մնում էր միջև վերջ եւ ինքներ զոհվում էր նրա հետ, կամ ինչպես մարդը գիտակցաբար գնում էր ազնազողության իրեն պայթեցնելով զուտ նրա համար, որ դիրքը չտա եւ այնուհետեւ առիթ չտա ճշնամուն ավելի շատ իր ընկերներին մահվան մատնելու։ Եվ սա հենց այդ պատվիրանի գործնական կիրառությունն էր, որ մենք տեսանք ապրիլյան պատերազմի ընթացքում, եւ հոգեհանգիստներ, որ նվիրված էր նրանց, հետաքրքիր ձեւով կարելի անվանել նաեւ ոչ միայն աղոթք այդ հոգիների համար, որ ննջեցին, այլ մի տեսակ մենք էլ իրենց աղոթն ենք խնդրում մեզ համար, որովհետեւ այնպիսի զինվորը կամ այնպիսի մարդը, որ գիտակցաբար գնում է այդ ամենամեծ քայլին, անկախ նրանից, թե նա ինչպիսի կյանք է ապրել, բայց երբ գալիս է մի պահ, երբ որ նա գիտակցում եւ գիտակից կերպով որոշում է կայացնում ինքն իր անձը տալ հանուն ընկերոջ, հետեւաբար արժանանում է Աստծո գթությանը եւ ներողամտությանը, եւ մենք մեզ իրավունք ենք վերապահում այդպիսի մարդկանցից նաեւ խնդրելու աղոթք, որ երկնքում իրենք աղոթեն մեր բանակի, մեր անսասանության համար։ Գորիս, հոգևոր սպասավորությունը պաշտպանության շարքերում, զինված ուժերում ինչ ազդեցություն ունի, արդյոք բարերար է այդ ազդեցությունը, որովհետեւ հատկապես ներկայումս տարակարծություն կա, ոմանք մտածում են ում է պետք հոգևոր սպասավորությունը պաշտպանության բանակում զինված ուժերում։ Ճիշտ է, նման կարծիքներ կան, բայց վստահաբար կարող եմ ասել, որ զինվորականների գերակշիռ մեծամասնությունը դրական է վերաբերվում եւ կարիքը զգում է, եւ այն զորամասերում, որտեղ ցավոք սրտի դեռ չունենք գնդերեսներ, մեծ պահանջարկ եւ անընդհատ պահանջում է, որ իրենց էլ այցելենք, եւ տրամաբանական է, որ կարիքը պետք է լինի, որովհետեւ մեր ժողովուրդը հոգու ժողովուրդ է, քրիստոնյա ժողովուրդ է, եւ բանակը, որ իրականացնում է մեծ առաքելություն, այսինքն իր սրբությունների հայրենիքի պաշտպանություն, չի կարող գործել առանց այդ հոգու եւ ճշմարտության։ Եթե չունենան այդ գաղափարները, ինչի համար պայքարում են, այդպիսի բանակին ավելի հեշտ կլինի հաղթել, եւ մեր ուժը հենց կայանում է այս հոգեվոր միասնության մեջ։ Այս առումով բնականաբար միշտ էլ անելիք ունենալու է հոգեվոր ծառայությունը բանակում, եւ ինչքան էլ որ հնչեն կարծիքներ, թե կարիք չկա կամ անիմաստ է, փորձը եւ գործնական արդյունքները ցույց են տալիս, որ առավել քան անհրաժեշտ է հոգեվորականի ներկայությունը բանակում։ Երբ որ հայ ժողովուրդը կհամարի, որ ինքը այլևս քրիստոնյա չէ, ինքը այլևս կրողը չէ իր այն պատմական դարեդար եկած արժեքների, այդ ժամանակ կհիմնավորվեն այս փաստարկները, որ պետք չէ հոգեվոր ծառայությունը, սակայն մեր ժողովրդի ինքնությունը կայանում է հենց իր հոգեվոր արժեքների եւ 2000 տարիների վեր հենց քրիստոնեության մեջ։ Thank you.